Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, ուրախ ենք այս հանդիպման համար։ Հայաստան դաշինքը շարունակում է իր հանդիպումները։ 3 տարի առաջ մի խումբ մարդիկ ստի, կեղծիքի, մանիպուլյացիայի միջոցով մեր երկրում իրականացրեցին իշխանափոխություն, որի անունը դրեցին հեղափոխություն։ Անցնող 3 տարիների ընթացքում քանդեցին ինչ կարող են։ Վարկաբեկեցին եկեղեցականին, մտավորականին, զինվորականին, քայքայեցին մեր բանակը, երկիրը բերեցին, հասցրեցին պատերազմի և պատերազմում ունեցանք աղետալի կորուստներ։ Խայտառակ կապիտուլյացիայի փաստաթղթից հետո բարոյական, քաղաքական պատասխանատվություն ունեցող իշխանությունը րոպե առաջ պետք է հեռանար։ Ցավոք, այս չարիքի կառավարությունը դեռ գոյություն ունի։ Պարզապես ուզում եմ հիշեցնել, սիրելի հայրենակիցներ, որ 6 ամիս առաջ վարչապետի աթոռը զբաղեցնող անձը խնդրեց 6 ամիս ժամանակ, որպեսզի վերադարձնի գերիներին, երկրում լինի կայունություն ու ինչ-որ ճանապարհային քարտեզ ներկայացրեց։ Այս ընթացքում գերիները չեն վերադարձվել, ունենք նոր գերիներ, մենք 3 ականատես եղանք անմարդկային մի սարսափելի հանցանքի, երբ որ մեր զինվորների դիերը, մասունքները 6 ամիս պարկերի մեջ, ինչ պայմաններում, ինչ պատվալներում պահված էին, էսա այսօրվա իշխանության դեմքը, սա չարիքի կառավարություն է և մենք միասին կազմակերպված և համախմբված կերպով պետք է հունիսի 20-ին հանուն մեր երկրի, հանուն մեր երեխաների, հանուն Արցախի հեռացնենք այս իշխանությանը։ Մենք ունենք ծրագիր, Հայաստանի զարգացման 5 տարիների ծրագիր, սկսած կրթությունից, առողջապահությունից, անվտանգությունից, արտաքին հարաբերություններից, ունենք թիմ, ունենք կամք, վճռականություն։ Մենք գիտենք ինչ բեռի տակ ենք մտնում, մենք գիտենք ինչ իրավիճակում է մեր երկիրը, մենք ունենք այդ պատասխանատվությունը, նորից եմ կրկնում, այդ կամքը ձևավորել ամբողջական իշխանություն, քշել պարզապես այս իշխանությանը և երկիրը բերել բնականոն զարգացման հում։ Սիրելի բարեկամներ, բազմաթիվ հանդիպումներ եմ ունենում այս վերջի ժամանակահատվածում։ Գիտեք, մեկ բան է բոլորի մոտ տիրում, ում հետ խոսում ես, ասում են ես երկիր անտերը մնացել, ես ինչ է կատարվում։ Եվ դրանից վատ բան չկա, եթե ընտանիքում այդ զգացողությունը գալիս է, ընտանիքի քայքայման պրոցեսն է սկսում։ Եթե երկրի մասշտաբով այդ զգացողությունը, ուրեմն քո երկրի քայքայման գործընթացն է ինչ-որ սկսել։ Չեմ հավատում, որ մենք կարող ենք ընտանիքում կամ մեր գյուղում կամ մեր բնակավայրում երջանիկ լինել, երբ Հայաստանը քայքայման գործընթացում գտնվի։ Այդպես չի լինում։ Նույնիսկ մեկ ընտանիքում, եթե մեկի վիճակը մեկը հիվանդանում է, ամբողջ ընտանիքը ասենց ռիթմի ցնգում է, շղոլի ցնգում է, մինչև հետ են բերում այդ մարդի առողջության հարցերը չեն լուծում։ Հիմա մենք պետք է կարողանանք հունիսի 20-ից հետո վերականգնենք այդ տեր ունենալու զգացողությունը, որ Հայաստանը անտեր չի։ Մենք ներկայացրել ենք մեր ծրագրերը, մենք ներկայացրել ենք այն թիմը, որով գալիս ենք ծայրահեղ ծանր խնդիրները լուծելու համար։ Բայց կրկնում եմ, որ
ինչ էլ մենք անենք, ինչպիսի սիրուն ծրագրեր էլ գրենք, առանց ձեր մասնակցությամբ ամեն ինչ օդում կախված է մնալու։ Եվ մեր նպատակը այսօր այս հանդիպմանը կրկնեմ այս միտքը վստահություն ներշնչել ձեզ, որ դուք ճիշտ ճանապարհի վրա եք։ Հարցը ուղղում եմ պարոն Սաղաթելյանին։ Դուք հայրենիքի փրկության շարժման համակարգողն եք։ Արդյոք այս 6 ամիսների ընթացքում չկարողացալ հեռացնել Նիկոլին։ Արդյոք ձեզ մեղավոր եք զգում։ Եվ ո՞րն էր պատճառը, Վազգեն Մանուկյանը։ Ինչու այդ ժամանակ Քոչարյանին չառաջադրեցիք տեխնացու։ Տեսեք, այն որ այս ճարիքի կառավարություն այսօր իշխանությանը, դրա համար բոլորս, այդ թվում ես իբրև նաև շարժման համակարգող, այդ մեղքի բաժինը ունենք։ Բայց այս ընտրությունները նաև նշանակելու պատճառը այն համաժողովրդական պայքարներ, այդ թվում նաև հայրենիքի փրկության շարժման հետևողական 5-6 ամիսներին փողոցում ծավալած աշխատանքի արդյունքներ։ Ինքը, եթե հիշում եք, սա փորձում էր ներկայացնել իբրև լավություն, թե տեսեք ընտրություններ եմ նշանակել, բայց ինքը պարզապես այլ հնարավորություն չուներ։ Նույն հայրենիքի փրկության շարժման աշխատանքների արդյունքում վարչապետի աթոռը զբաղեցնող անձը 3-4 ամիս չի կարողացել նույնիսկ մայրաքաղաքում տեղաշարժվել։ Այս իմաստով մենք արել ենք առավելագույնը անշուշտ վերջնական արդյունքի չենք հասել։ Ինչ վերաբերում է Վազգեն Մանուկյանին, ես Վազգեն Մանուկյանին համարում եմ Հայաստանի Հանրապետության ամենակայացած ինտելեկտուալ եւ ազգային քաղաքական գործիչներից մեկը։ Վազգեն Մանուկյանը մեր միասնական տեխնացուն էր եւ կար նաեւ դրա հիմնավորումը ինչու։ Վարչապետի տեխնացու ենք առաջադրել մի անձ, որը հաջորդ ընտրություններին չպետք է առաջադրվեր, 1 տարի ժամկետով պետք է զբաղեցներ այդ ծանր պարտականությունը, երկրում բերել կայունություն եւ երկիրը տանել ընտրությունների։ Այս սկզբունքից ելնելով մենք եկել ենք այդ եզրակացությանը։ Պարոն նախագահ անմիջական մասնակցություն շարժման աշխատանքներին չի ունեցել, բայց հրապարակային բազմաթիվ անգամ իր տեսակետը հայտնել է եւ իր աջակցությունը։ Շնորհակալ։ Ես որոշ փակագծեր բացեմ այստեղ, եթե դեմ չեն իմ գործընկերները, նայեք, այն ժամանակ ենթադրվում էր, որ պետք է խորհրդարանը ընտրի նոր վարչապետի 1 տարվա այս կտրվածքով որպես ժամանակավոր կառավարություն։ Ասեմ նաև, որ Վազգեն Մանուկյանը հանդիպել էր այն ժամանակ իմ հետ եւ առաջարկել է ինձ մտնել ակտիվ այս գործընթացի մեջ։ Եվ այն վիճակը չէր, որ ինքը շատ մեծ ցանկություն ուներ։ Ես կարծում եմ ինքը մեծ պարտականություն ստանձնեց բավական ծանր մտնելով այդ պայքարի մեջ։ Ուղղակի տրամաբանությունը հետևյալն էր, նայեք, իմ պատասխանը հետևյալն էր։ Եթե փորձում ենք խորհրդարանով ընտրել այլ մարդու, ապա ես վերջի մարդն եմ, որի համար այս խորհրդարանը կարող է ձայն տալ։ Հասկացաք, իրենք վերջը ինձնից վախենում են, բոլորս գիտենք։ Իդեպ ճիշտ են անում։ Եվ պետք էր առաջադրել որպես շարժման ղեկավար այն ժամանակ մեկ մարդու, որին բանտում չեն պահել, որին վրա արհեստական գործեր չեն կարել, որին այդպիսի սենց վատություններ չեն արել, որ ուղղակի հեշտ լիներ այդ հարցի լուծումը տալ։ Ընդամենը պետք էր 25-30 падգամավոր դուրս գային իմ քայլը խմբակցությունից եւ միասնական մյուս խմբակցությունների հետ խորհրդարանի ընտրել մեկ վարչապետ։ Մենք կխուսափեինք այս ընտրություններից, այս թեժ ներքաղաքական իրավիճակում եւ 1 տարի ավելի հանդարտ, 1 տարի անց ավելի հանդարտ վիճակում կազմակերպեինք ընտրություններ։ Բայց
ուղղակի ուսապարկերը ախր շատ ուսապարկ դուրս եղան էլ այսպես Եվ հիմնական նպատակը սա էր եւ երբ ըստ էության այդ 25-30 հոգին դուրս չեկան այդ շարժումը ասենց որոշակի դժվարություններ ունեցավ որովհետեւ նաեւ չեղավ մեր ժողովրդի կողմից գիտեք այդ պորտկոմը որոշակի շոկային վիճակ էր բավարար զանգված չհավաքվեց բայց հիմնական նպատակը վերջը սա էր այն ինչի մասին ես ասում եմ եւ ես համարել եմ որ իսկապես ես այն վերջի մարտն եմ որին հնարավոր էր այս խորհրդարանով ընտրել վարչապետ։ Պատճառը դա է, որ ես առաջի օրից չեմ հայտնվել փողոցում, չեմ հայտնվել այդ պայքարում մասնակցող 17 կուսակցությունների հետ միասին։ Իմ աջակիցները այնտեղ էին, ես հորդորել եմ, որ գնան, որ ակտիվ պայքարեն։ Ինչու նաև 1 տարով այն ժամանակ Գիտեք, դժվար է 17 կուսակցություն միավորել եւ ասել, որ սա 5 տարով է։ Վերջը իսկապես դժվար է։ Եվ առաջնորդ ընտրել, որը համաձայն է 1 տարով գալ եւ դժվար պահին իր վրա բեր վերցնել, հետո 1 տարի հետո չմասնակցել եւ գնալ հանգիստի, եւս հեշտ չի։ Չեմ կարծում այդ 17 կուսակցությունից որևէ մեկի ղեկավարը պատրաստ էր նման քայլի։ Հարցս ուղղում եմ մեծարգո պարոն նախագահին։ 83 տարեկան եմ, 57 տարվա գիտամանկավարժական ստաժով, այժմ կենսաթոշակառու։ Ես հետևել եմ ձեր ամբողջ հետագծին քաղաքական, սկսած Բարավիկի հետ ձեր հարցազրույցից, այնուհետև Սանիձեի, այնուհետև Պոզդերի եւ այլն։ Ուստի խորապես համոզված եմ, որ դուք կանեք ավելին, քան խոստանում եք։ Դրանում կասկած չունեմ։ Մեր գոյության պատմության ընթացքում 10 տարում Հայաստանը ճանաչվեց որպես Անդրկովկասի բաղեր։ Ես այդ ժամանակ մեծ հպարտություն ունեի, ոչ այժմյան վիճակով, երբ ամբողջ ժողովուրդն է նվաստացած։ Իմ հարցը վերաբերում է հետևյալին։ Ես խորապես համոզված եմ, որ Նիկոլի դեմ պայքարելը եւ Նիկոլից ազատվելը մի քանի անգամ ավելի հեշտ է, քան Նիկոլիզմից ազատվելը։ Ըստ էության Նիկոլիզմը նոր երևույթ չէ մեր կյանքում, այն ունի մոտավորապես 2.5 տասնամյակի պատմություն։ Դա պարզապես լևոնիզմն է, ուղղակի գրեհիկ ջեպկիրական տարբերակով։ Բժշկության մեջ հայտնի մի սկզբունք կա, թարախը վերացնելու համար առաջին հերթին պետք է թարախը գոյացնող հյուսվածքները վերացնել։ Ես խորապես համոզված եմ, որ դուք վրեժխնդրության սինդրոմ չունեք, դրանում համոզված եմ, որովհետև իրականում ձեր մեծահոգությունը իրականում ձեզ համար նույնպես թանկ նստեց, բայց այնուամենայնիվ այսօր ամենադժվարը մեր առջև կանգնած խնդիրներից ամենադժվարը նիկոլիզմի դեմ պայքարելն է։ Նիկոլիզմը ամենուրեք է։ Մեր ժողովրդի շուրջ 20%-ը այսօր տառապում է նիկոլիզմով։ Ես հետևել եմ ձեր հանդիպումներին, ձեր հարցազրույցներին, այդ պայքարի հիմնական միջոցը դուք ընտրել եք կրթություն եւ դաստիարակությունը։ Միանգամայն հասկանալի է։ Բայց այսօր նիկոլիզմով տառապողները, որոնք 20 տարեկանից մինչև 50-60 տարեկաններ են, նրանց հնարավոր չէ կրթել եւ դաստիարակել։ Ես կուզենայի հարցնել, ինչ ուղիներ, ինչ ճանապարհներ կընտրեք, որպեսզի կարողանանք մեր ժողովրդի միջից ուղղակի բուժել, վերացնել այդ ախտը, որովհետև դա միևնույն է, ինչ էլ որ լինի։ Ես հիշում եմ 2008 թվականին ձեր պատկերավոր խոսքով ասած հայաշական արտադրական թափոնները քաշվեցին մի կողմ եւ հետագայում երկիրը կարծես թե սառեց, ինքնապաշտպանական բնազդը կորցրեցինք եւ այլն, բայց հետո այս 10 տարիների ընթացքում լևոնիզմը վերածվեց նիկոլիզմի։ Հիմա ինչ երաշխիք ունենք, որ 10 տարի հետո, երբ նորից դուք վերակառուցեք Հայաստանը, էլի նիկոլիզմը մեջտեղ չի գար։ Որտեւ այո, ես վախենում եմ, որտեւ դա վերածվել է արդեն քրոնիկական հիվանդության։ Հասկացա։ Շնորհակալություն։
հիվանդությունը բուժելու տարբեր ճանապարհներ կա, այս բժիշկ չեմ, բայց երևի բոլորս գիտենք, հիմա կամ վիրահատություն են անում, կամ պատվաստում են։ Ես կարծում եմ ճիշտը պատվաստելն է այս դեպքում, քանի որ մենք չենք կարող մեր ժողովրդի 20%-ը վիրահատության ենթարկենք, ուղղակի պատվաստելն է, սա կրթելն է, սա ուղղակի ճիշտ քարոզությամբ զբաղվելն է, քանի որ այնուամենայնիվ մենք ընդունում ենք դա, չենք ընդունում, սիրում ենք թե չենք սիրում, բայց իրենք մեր ժողովրդի մի մասն են։ Եվ ես իրենց մեղավոր չեմ համարում, հակառակը իրենք այս ամեն ինչից դուժած կողմ են, այդ մարդիկ։ Մեղավորը այն քաղաքական գործիչն է, այն դեմքն է, որը ատելություն է քարոզում ներսում։ Եվ կյանքում կամ չկայացած, կամ խնդիրներ ունեցող, տարբեր սոցիալական ծանր բեռի տակ գտնվող մարդկանց համար միշտ ավելի հեշտ է ընդունել, որ իր անհաջողությունները գալիս է նրանից, որ ինչ-որ մեկը իրեն թալանեց, մեկը անարդարությունից եւ այլ, ամեն ինչը կա երկրում, եւ անարդարություն եւ այլ, բայց երբ որ մարդու ուղիղը բևեռացնում են, որ քո վիճակը լավ չի, եւ այս մարդն է մեղավոր, ուղղակի սա ազդում է եւ հատկապես հիմա, երբ տարբեր տեխնոլոգիական հնարքներ կա, նման կարգի քարոզությունը կիրառելու եւ պրոյեկտելու մարդկանց ուղիղների վրա։ Ուրեմն մենք պետք է ուղղակի համբերատար աշխատենք։ Նայեք, օրինակ ձեր Արագածոտնի մարզում այդ պատվաստումը նիկոլիզմի դեմ դուք պետք է անեք այս 2-3 շաբաթվա ընթացքում։ Հիմա Նաև հասկանում եմ, որ պատվաստումն էլ բոլորի վրա չի ազդում։ Հիմա մի տոկոս կա բնակչության, որը ուղղակի չի ազդում ու վերջ։ Հասկանում ենք, որ հնարավոր չի լինելու այդ ամբողջը փոխել, բայց կա մի քրիտիկական զանգված, որը կարող է եղանակ ստեղծել եւ լավ իմաստով եւ վատ իմաստով։ Ուրեմն սա է, այլ ճանապարհ իսկապես մենք չունենք։ Մարդկանց պետք է, գիտեք, մարդկանց կարծիքը պետք է փոխել։ Կարծիքը մի խելոք մարդ մի բան է ասել է կարծիքը տրանսպորտի պես է, եթե սեփականը չունես, հանրայինից ես օգտվում։ Հիմա պետք է փորձենք ուղղակի կրկնեմ մարդկանց հետ աշխատելով այդ ամենը ուղղակի ներդնենք եւ ներդնենք խորությամբ եւ հասկանում եմ որ կարող է գա մի պահ երբ որ նորը կրկնվի բայց այդ պատվաստումը նշանակում է որ այդ կոլեկտիվ իմունիտետը ձեռք է բերվելու մեր ժողովրդի կողմից նայեք երբ որ մենք նայում էինք Ուկրաինայում ինչ է կատարվել այդ կոլեկտիվ իմունիտետը ձեռք չբերվեց երրորդ ցիկլով երկիրը գնաց տարբեր կարգի տեխնոլոգիաների ազդեցության քայքայիչ ազդեցության ճանապարհով հիմա մենք գոնե պիտի հասկանանք մեկ անգամ ընկել ենք սրատակ այլևս երկրորդ անգամ սա չպետք է լինի Ես կուզեի հարցս ուղղել մեծարգո նախագահին պարոն նախագահ տնտեսական քաղաքականություն թե քաղաքական բարեփոխումներ Մենք գիտենք, ապրել ենք այդ շրջանը, որ ղեկավարել եք դուք, տեսել ենք այդ թվերը, ցուցանիշները, զգացել ենք եւ տեսանելի էր։ Բայց բացակայում էր երևի մեր երկրում այն ժամանակ քաղաքական բարեփոխումները, որը որ բերեց այսօր այս վիճակին։ Մեր ժողովուրդը գտնվում է լինել, չլինելու առաջ։ Ասում ենք, խոսում ենք, մենք վճռական ենք ամբողջովին Եվ ներողություն եմ խնդրում նաև մյուսներից, որ չենք կարողացել գալ այստեղ, որովհետև դալիճի, ասենք, սղությունը մի քիչ։ Պարոն նախագահ, Հայաստան դաշինքը պետք է ստեղծի այնպիսի մի գաղափարախոսություն, ունենք այդ գաղափարախոսությունը, հանձինս ձեր դաշնակից ընկերների, դաշնակից կուսակցությունների, որը պետք է դառնա կրեդո, դա պետք է դառնա մեր ժողովրդի համար դասագրքային թեմա, շարժվող մի անիվ։ Կարող եք անել դա։ Բայց թե ինչ ենք անում։
Դրա համար ենք եկել։ Նայեք, ես իմ կյանքում չեմ հիշում, որ ինչ որ մի նպատակ դնեմ ու այդ նպատակին չհասնեմ։ Կամ չպիտի դնեմ հանգիստ կյանք ապրեմ, եթե դրեցի ձեզ ոչ մեկին հանգիստ չեմ տալու։ Շատ ուրախ կլինենք, պարոն նախագահ, դրան էլ սպասում ենք։ Իդեպ ես ընդունում եմ, երբ որ դուք ասում եք քաղաքական բարեփոխումներ, ես ընդունում եմ, որ երևի բավարար ուշադրություն դրան չենք դարձրել, օրինակ անձամբ ես։ Այն ժամանակ գիտեք, ընդամենը բյուջեն $300 միլիոն էր։ Թոշակը 2-3000 դրամ էր, եթե չեմ սխալվում 2.5 դրամ։ Ասում ես, «Սա ինչ խոսես, ինչ քաղաքական ռեֆորմ, ինչ, ուղղակի մարդիկ սոված են»։ Մարդու գործ պիտի տաս, աշխատանք պիտի տաս, ինչ որ վայել կյանք պիտի ունենա, որից հետո երևի սխալ էր, պետք էր զուգահեռ տանել։ Երևի զուգահեռ էր պետք անել, ընդունում եմ, որ այստեղ իհարկե թերացել ենք։ Հիմա գալիս ենք շտկելու այդ թերությունը։ Պատրաստ ենք ձեզ հետ միասին կանգնելու դրա համար։ Պարոն նախագահ, երկրորդ հարցս նույնպես ձեզ։ Աշտարակը էլեկտրոնիկայի, ռադիոֆիզիկայի, մաթեմատիկական, մեքենաշինության, օրբիտալ Սիրիուս գործարաններ ուներ։ Հազարավոր քաղաքացիներ թե Երևանից, թե հարակից հատվածից գալիս էին աշտարակ։ Ես գիտեմ, որ ձեր ժամանակահատվածում դուք փորձեցիք այդ խնդիրները վերհանել, որովհետև աշտարակը իր այսօրվա տարածաշրջանով, նախկին շրջանով կարելի էր ասել մի քանի ամսվա ընթացքում ռազմաարդյունաբերական, գիտաարդյունաբերական կենտրոնից դարձավ ագրարային մի հատվածի։ Ես կխնդրեի, որպես ապագա վարչապետի, առաջինը ուշադրություն դարձնել մեր արդյունաբերությանը, մեր գիտական արդյունաբերությանը, դա լինելու է մեր ամբողջ տեսլականը ապագա Հայաստանի, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես իրոք տեսնում եմ Հայաստանը առանց ինդուստրիալ կոմպոնենտի շատ թույլ երկիր է լինելու այս տարածաշրջանում։ Մենք այդ ինդուստրիալ կոմպոնենտը պետք է ունենանք։ Փորձում ենք այն ժամանակ վերականգնել, ինչ որ բան ստացվում էր, ինչ որ բան չէր ստացվում եւ հիմնական պատճառը, գիտեք, ռազմաարդյունաբերական ամբողջ համալիրը Հայաստանում սպասարկում էր մեծ երկրի զինված ուժեր, ընդհանրապես այդ համալիրը։ Երբ կապերը խզվեց, պատվիրատուն չկար, քո պրոդուկտի սպառողը կորավ։ Ես համոզված եմ, որ հիմա, քանի որ Ռուսաստանի նաև ամբողջ ռազմաարդյունաբերությունը եւ ընդհանրապես այդ կոմպոնենտը էական աճ է ապրում, մենք կարող ենք նաև այդ մեծ միավորի հետ ավելի ինտեգրվելու, այսպես ասենք, բիզնեսի տեսանկյունից մոդելներ կարող ենք գտնել։ Մեկ խնդիր կար իրենց մոտ, որոշ ճյուղերում իրենք օրենքով արգելել են Ռուսաստանից դուրս արտադրություններ դնել։ Ուղղակի նաև մեր Գելանի ինստիտուտը չաշխատեց նաև այս պատճառով, որովհետև այդ ինստիտուտը սպասարկում էր ռազմաօդային ուժերը, մաթեմատիկական սպասարկումներ ռազմաօդային ուժերի։ Հիմա ես համոզված եմ, որ մենք ի վիճակի ենք այստեղ այնպիսի լուծումներ գտնել, որ այդ մեծ միավորի նաև որոշ ճյուղերի սպասարկումը, կոմպոնենտային բազան անել Հայաստանում։ Այդ ուղղությամբ աշխատելու ենք անպայման։ Պարոն նախագահ, խոսքս վերաբերում է գյուղատնտեսությանը։ Այսօր մարզում ունենք մեծ թվով մեծ հեկտարներով այգիներ։ Հիմնականում Կարփիոնավան գյուղերում 2020 թվականի մթերված բերքը մինչև այս պահը մթերված սառնարաններում սպառման մեծ խնդրի առաջ են կանգնած գյուղացին ընդհանրապես չունենք ոչ մի հույս, որ այդ բերքը կարանք իրացնենք։ Մեր ժողովրդի, մեր բնակչության 2020 թվի, այսպես ասած, աշխատանքի արդյունքն է, որը որ սառեցված է սառնարաններում։ Չունենք վերամշակման ինչ-որ արտադրամաս, նման կից կառույց մեր այդ այգիներում խնձորի վերամշակման։ Հիմա այս պահին այդ բերքը էլ սպառման ենթակա չի, դա վերամշակման ենթակա բերք է, որը որ հաշվենք մեր 20 թվի առած ծախսերը եւ հիմա վաճառվող բերքի գինը, մենք մի բան էլ բանկին պարտք ենք մնալու եւ այդտեղ շարունակ
Կուզեի իմանայի ինչ առաջընթացներ կան գյուղատնտեսության ոլորտում այս ուղղությամբ։ Հասկանալ է Հայկ, նայեք։ Ընդհանրապես վերամշակումը ժամանակակից ներդրվեց Հայաստանում հենց իմ ժամանակ։ Այն ժամանակ ներդրվեց այդ վերամշակումը, բայց այս գոտին հենց այդպիսի խնդիրներ չի ունեցել այն ժամանակ։ Ավելի մեծ խնդրեմ էր խաղողի մթերումը եւ ավելի մեծ խնդիրներ էր տոմատի մթերումը։ Այն ժամանակ մի քանի վարկային ծրագրով պետության մասնակցությամբ անձամբ ես Դավոսում եմ պայմանավորվել մի խոշոր շվեյցարական ընկերության հետ, հոսքագծեր էինք դրել եւ այդ տոմատի հարցը ուղղակի լուծվեց եւ գնաց եւ միջով այսօր մենք խնդիրներ չունենք, նաեւ այն ժամանակվա դեռ մեր քալերից հետո։ Խաղողի մթերումը ֆրանսիացիների հետ կոնյակի գործարանի գործարքը նոր մշակույթ ուղղակի մցրեց արտադրող եւ վերամշակող միավորների միջև, նոր մշակույթ, պայմանագրեր, երկարատև, նաև ընթացքում աջակցություն եւ խորհրդատվական եւ պարատանյութերով եւ նյութաքիմիկատներով։ Հիմա եթե այս խնդիրը ինձ համար խնդիրը ծանոթ չէր, տվյալ դեպքում ինչ որ ասում եք։ Եթե այս խնդիրը կա, ուրեմն մենք շատ արագ այդ խնդրի լուծումը տալու ենք։ Շատ արագ ենք տա։ Խնդիրը այս 3 տարվա Հենց խնձորի հետ է կապված։ Ընդհանրապես արտահանման խնդիրն էլ է շատ։ Հիմա իրարից տարանջատ ենք։ Այս տարվա արտահանման խնդիր եղավ զուտ պանդեմիայի հետ կապված, թե ընդհանրապես մի քանի տարի այդ խնդիրը կա։ Այս վերջի 3 տարվա մեջ 3 տարվա մեջ։ անկում է։ Դե այս վերջի 3 տարվա մեջ ի՞նչն է լավացել։ Չէ, ասում եմ գնալով այդ մի ոլորտն էր, որ ասենք ոսկի ուշադրությանից դուրս էր մնացել, բայց անդրադարձան դրան։ Անպայման սա իդեպ սա դժվար լուծվող հարցեր չեն։ Որտե սա այն հարցերն են, որի վրա մի քիչ կենտրոնացում, որոշակի ներդրումներ, կապերի օգտագործում եւ հարցի իր լուծումը ստանում է։ Խոսքը գնում է կամ արտահանման խրախուսում, մոդել գտնել արտահանելու հետ, կամ վերամշակման այնպիսի մի տարբերակ կամ մի քանի տարբերակներ, որոնք ձեզ համար ձեր ապրանքի սպառման խնդիրը ուղղակի հանելու են։ Երկու օր առաջ այդ ստահակը, որ այցելեց ապարան, այն մի քանի օքի որ ծափարում էին, դա սա դերասանություններ այնտեղ, որ եթե դու տեսել եք այնտեղ իր կողմնակիցներից ոչ մի մարդ չկար, ուղղակի այդ կոմեդիա էր, ինչ որ կատարվավ ապարանում։ Ես ուզում եմ ապարանցիների անունից ես կարող եմ ելույթ ունենալ, որ մենք քո հետ ենք, ցավը տանեմ, պարոն նախագահ։ Բայց ամեն դեպքում Շնորհակալություն։ ամեն դեպքում մի փոքր հարց տամ էլի։ Այս մեր ստահակը, որ այսօր գնացել է Փարիզ, հետո պետք է գա Բրյուսել։ Այսինքն այդ պաշտոնական այցով նրան դիմավորող կա, ովքեր են նրան դիմավորելու որպես մարդ։ Ես ուզում եմ իմանալ, կա նրան ինչ-որ մեկը, որ դիմավորի։ Էրատոին կարող է դիմավորեն, իհարկե ներողություն եմ խնդրում, բայց իր մարդ կա դիմավորող ընդհանրապես։ Պարոն նախագահ, ցավը տան։ Վերջերս ժամանակ չունեմ հերոստա ցույց նայելու, չգիտեմ իսկապես դիմավորող կար թե չկար։ Ես կարծում եմ, որ պրոտոկոլից ինչ որ մեկը երևի գալիս, մեկը ինչ որ դիմավորում է, բայց իմ մոտ էլ է հարց առաջանում։ Ժամանակավոր պաշտոնակատար 20 օր մնացած միջև ընտրություններ։ 10 վայ Սա աններելի սայթակում էր իմ կողմից, հա։ Իմ մոտ իսկապես հարց է առաջանում։ Ինչի համար եք հրավիրում, ինչ հարց եք հետը քննարկելու, Հայաստանի ապագան, թե ինչը, քանի նոր սորոսական գրասենյակ պետք է բացվեն Հայաստանում, էլ ինչ հողեր պիտի հանձնեք, կամ ինչ միջանցքներ պիտի բացեք։ Իմ մոտ այդպիսի հարցեր առաջանում են։ Մյուս կողմից, երբ որ մենք հետաքրքրվում ենք, այս ինչ եք անում, ասում եք, դե շատ էր ուզում, հա, բան էր անում, ինչ որ մոռացկանի պես ինչ որ բանման, դե հիմա բան դրեցինք։ Հիմա էսա։ Արել են այս ամենը, որ գա ասի, դե ինձ Եվրոպայում ընդունում են, ինձ էս են անում, են անում եւ այլ։ Ամեն երկրում երկրի ղեկավարին, առաջի հերթին պետք է ընդունի իր սեփական ժողովուրդը։ Եթե դու ոչ թե
Եթե դու ոչ թե ուրիշի շահերին ես ծառայում, այլ սեփական ժողովրդի շահերին ես ծառայում, ուրեմն համար 1 ընդունող կողմը պետք է լինի սեփական ժողովուրդը։ Իսկ եթե դու քո երկրում 2000 ոստիկանով ես, մի կառավարության շենքից գնում մյուս կառավարության շենք, 8 սնայպերներ ինչ որ տանիքների վրա տեղավորելով, դու ինչի մասին ես խոսում։ Ես վերջերս էլ ինչ որ ես չեմ նայում, չեմ հասցնում ուղղակի իրականում ասում ինչ որ տղամարդկությունից էր խոսում։ Ուղղակի չեմ կասկածում, այդ որ հետևից էր sense բաներով գնում են ինչ որ, չգիտեմ ինչա, այդ հաստատ մեջի բանա, պամպերսները։ Պարոն նախագահ, Հայաստանում տղամարդկությունը չի վերացել։ Լիքը տեղեր կա որ համարյա վերացել է։ Հիմա Հայաստանում չի վերացել, հələ կա այդ տղամարդկություն բառը կա էլի որ հասկանում ենք դա ինչա նշանակում։ Հա մի մոր տառը այդ բառը։ Մի փչացրու, չի կարելի։ Այդ վերջի սրբությունն էլ էդ սահանեն գնանք սա Են լավ չեմ ասում, հետո ասելով են չափ անցավ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ։ Նախարարին հարցամ ու ես պատասխանեմ։ Ես Անդրանիկ Ավետիսյանս 30 տարի ղեկավար 3 նախագահի հետ 30 հատ վարչապետի հետ Այսօր այս ժամին ինչ գործ ունես այս դահլիճում։ Ես եմ այդ հարց տալիս։ Ես եմ տալիս ինձ։ Այսօր այս ժամին ինչ ունես այս դահլիճում։ Ինչ ես եկե Անդրանիկ այս դահլիճում։ Հայաստան դաշիկն է ինձ բերե այստեղ։ Ես ոչ դաշնակ եմ, ոչ հնչակ։ Ես սովորական քաղաքացի եմ։ Չէ, հաստատ քոչարանական ես։ Արամ ասեմ կոմունիստ էլ չեմ եղել, բայց սովետական կարգերի ժամանակ առանց բյուրոյի եղել եմ դեպուտատ շրջանային, եղել եմ Պեմկայի պետ։ Այն ժամանակ Պեմկայի պետերը ամենահարուստ մարդիկն էին։ Առանց պարտբիլետի, հա։ Ուրեմն ինգեր նախագահ, առաջերտին ընչեմ ես։ Ասում ես դաշնակ չես։ Դաշնակ չեմ։ Ասում ես ընկեր նախագահ։ Դե, ստեղ իմ դաշնակ ընկերները շատ են։ Ինձ մի վաղ նիկոլիզմի հայրի ժամանակ մեղադրում էին, են ծուրմադով, մեկ էլ են վաղ Զադոյանը, տարածքային կառավարման նախարարն էր, թե ով, չգիտեմ, են վաղ լավ ինձ փրկեց այդ իրավիճակը, ասում է, դու Անդոյից ինչ գործ ունեք, էլի Անդրանիկ դե Անդոյից ինչ գործ ունեք, ինքը գաղթական տղա է, հայրենասեր է, եթե հայրենասեր է, ուրեմն դաշնակ է։ Այսինքն ես հայրենասեր եմ, դրա համար եկել եմ դաշնակցության կողքը կանգնած։ Եթե որևէ մեր գաղթական մշեցի սասունցիների մոտ sense բան կա, ասում են հայրենասեր տղա է, ասում արա դաշնակ է։ Չէ, ասում է դաշնակ չէ, բայց հայրենասեր է, դրա համար ես ստեղ եմ։ Հիմա որևէ քաղաքացու այն մարդուն, ով որ ձեր օրոք ընկեր նախագահ, որ Լավա, ճիշտ է, մենք ընկեր ենք։ Մենք մի կուրսեցի ենք, նույն ինստիտուտն ենք սովորել, նույն ֆակուլտետը։ Զարտսնեն առավոտ շուտ, ու ասեն, որ նախագահի օրոք ես դու լավ ապրե, արկնթարտային առանց մտածելու կասի ընկեր Քոչարյանի։ Այս դրա համար ստեղ եմ։ Եվ մեկ էլ նրա համար եմ ստեղ, որ ես դաշինքին միացել են իմ հբարդ, հզոր կոլեգաները, Սյունիքի համայնքի ղեկավարները, ես իրանք ցավը տանեմ։ Այս դաշինքի նպատակը ուժեղ Հայաստան ունենալն է։ Ուժեղ Հայաստան ունենալու համար ծրագիր է պետք։ Եվ ես ասեմ, այդ ծրագրի տողերից մերկու բառ իմ ասածը անցել է։ Շնորհակալ եմ Արզվիկ Մինասյանին, համայնքների վերաբերյալ։ Ընկեր Քոչարյան, ձեր օրոք
չի եղել համայնքների սահմանադրական կարգի խանգարումով խոշորացումներ եւ միավորումներ։ Ուժեղ Հայաստան ունենալու համար պետք է ուժեղ համայնք ունենաս։ Համայնքը ուժեղ լինելու համար ուժեղ ընտանիք պետք է ունենա։ Բերեցին կողեցին այդ սորոսականներին, այդ օրենքները։ Իմ գեղացին ասում եմ, ո՞նց հասկանանք։ Երկու տղամարդ որ թողեն իրար հետ կարկվեն։ Վերեխեն պապահումը ասի։ Պապահումը ասի։ Մերը չի դա։ Ծրագրի գործիքների, ծրագրի նպատակի ծրագրի գործիքների մեջ կա համայնքների մասին մի քանի նախադասություն, որ պետք է սահմանադրության կետով համայնքների խոշորացումը կասեցվի, ինչքան գիտեմ այդպես է, եւ կասեցված այն 453 համայնքները վերամնայվի։ Օրինակաբարան ինչ վիճակ է, 20 գյուղ միացրել են իրար, քաղաքապետը ամիս մի օր չի ասնում մի գյուղ գնա։ Փոշիացվել է ամբողջ Աբարան գյուղերը։ Իմ գյուղը ոչ մի բան չունեցել, Թալին քաղաքի վասակն է եղել, բայց երբ որ առանձնացել եմ, ձեր շնորհիվ ընկեր Քոչարյան, քաղաք ենք սարքել։ Մենք իրար հետ նկար ունենք, կարամ մի տամ հիշեց, 91 թվի, երբ որ դու Հրար Կարապետյանի հետ եկաք իմ գյուղը, մարզպետ Հրար Կարապետյանի հետ։ Ես Հայաստան դաշիկին ինչ եմ ցարգանում, որ ես այս ժամին ստեղ եմ հուսահատ չլնեմ, իմ հայրենասեր դաշնակների հետ, իմ ընկեր Սունեցի համայնքի ղեկավարների հետ, իմ սիրելի նախագահի հետ, ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ոտ հնարավոր չի չարձագանքել, ամեն մեկս ունի փոքր հայրենիք եւ մեծ հայրենիք։ Փոքր հայրենիքը այն համայնքն է, որտեղ դու ապրում ես, գյուղը, քաղաքը, մեծ հայրենիքը հանրապետությունն է։ Եվ չի կարող մեկը առանց մյուսի չի կարող լինել, լրիվ ընդունում եմ։ Ուժեղ համայնքներով է վերջը երկիրը նաեւ ուժեղանում։ Միանշանակ մենք կասեցնելու ենք միանգամից այդ գործընթացը, հասկանանք, թե ինչ է սխալ արվել, եւ եթե խնդիրները շատ են ողում, այո, պետք է ամբողջը հետ պատտացնել, ուղղակի անել ոչ թե սրանց պես sense մի բանով, այլ այնպես անել, որ նոր турբուլենտություն, նոր խնդիրներ չառաջացնենք։ Վստահ եղեք մի բանով, որ կառավարման փորձի տեսանկյունից չեմ կարծում, որ որևէ մի թիմի ընտրություններում կարող է մեզ նույնիսկ մոտ լինել մեր թիմի պոտենցիալի առումով։ Երևի տեսնում եք նաև մեր ընդհանուր բոլոր միջոցառումները, ծրագրերի պրեզենտացիայի կազմակերպչական մակարդակը։ Ուրիշ ձև ուղղակի չի կարող լինել։ Բառադիությունը պետական մասշտաբով քայքայիչ գործոն է։ Մենք 3 տարի այդ բառադիության հետ, այդ ոչ կոմպետենտության հետ ենք առնչվում եւ արդեն sense համահարել ենք, էլ հասկացել ենք դա ինչ է։ Մեծարգո նախագահ, չէ գտնում, որ պետք է խիստ շեշտավորված լինի ազգային գաղափարախոսությունը։ Այն է հայապահպանության, գոյապահպանության համակարգի ստեղծումը, պետություն, պատմական հայրենիք, պետականություն, ընտանիք, նաև բարոյական ընտանիք, հայոց լեզվի, հայ մշակույթի, կրոնի, այս բոլոր խնդիրները առավել շեշտադրված լուծումներով հանդես կա ոչ միայն չափորոշիչներում, այլև կրթական ծրագրերում, դասագրքերում, ինչու՞ չէ եւ ամենակարևորը կրթության մասնակիցների հոգիներում։ Այս քաղաքական թիմը, գիտեք, ավելի խորը ես վտանգ եմ այստեղ տեսնում, որովհետև իրենք ինչ են մատուցում մեր երիտասարդությանը։ Իրենք ասում են ազգային լինելը դա հետամնաց լինել է։ Հասկանում եք այդ վատ բանը, ոնց որ sense եթե դու ազգային ես, ուրեմն քյարթու ես, դու sense տրեղ պիտի հագնես եւ այլ, ուղղակի ամենից վտանգավորը սա է։ Միշտ երիտասարդը ուզում է տրենդի մեջ լինի, մոդայի մեջ լինի, եւ եթե երկրի իշխանությունը այդ տրենդը ձևավորում է այնպիսինը,
որ ազգային լինելը դա sense մոդայիկ չի, դա հետամանացության նշան է, ուրեմն դու ուղղակի ազգը ես ավիրում։ Դու մի ամբողջ սերունդ տանում ես լրիվ այլ ճանապարհով։ Որտեւ ժամանակակից լինելը եւ ազգային չլինելը իրար հետ ընդհանրապես կապ չունեն։ Դա sense աշխարհի քաղաքացու, sense նեոլիբերալ գաղափարախոսության ուղղակի արդյունքն է եւ սա այդ սորոսական գրասենյակների նպատակը հենց դա է։ Դրա համար այ կավելացնեմ նույնիսկ այդքանը, մենք պետք է ցույց տանք, որ հենց ազգային է, հենց ժամանակակիցը դա է, լինել ազգային, հայրենասեր։ Մենք այսօր գիտենք, որ աշխարհի տերերը նոր մարդ կերտելու ճանապարհին նաև թիրախավորել են այն երկրները, այդ ցանկում նաև մեր երկիրը կա, նոր մարդ ասելով դա այն մարդն է, այն սերունդն է, որը չի ունենալու ոչ ընտանիք, ոչ հայրենիք, ոչ ազգություն, ոչ երկիր, ոչ սահման։ Եվ այդ ուղղության վրա այս 3 տարի արդեն ջանասիրաբար տորպեդարվել է մեր բոլոր ինստիտուտները, բոլոր ազգային ինստիտուտները, մշակույթը այս կողմենքում։ Ես եկեղեցին նաև այդ թվում, բոլորդ էլ գիտեք, առաջի օրվանից 18 թվից, երբ որ այս իշխանությունը եկավ իշխանության կամ բերեցին, ուրեմն առաջի գործը այդ էր, գլխատել ավակ սերունդը, բառից բուն իմաստով, ինչ որ երիտասարդներ տարբեր երկրներում, տարբեր ուրեմն միգուցե հատուկ ծառայություններում ինչ որ դասեր սովորած լակոտների բառից բուն իմաստով, որոնք թելադրեցին եւ այդ ճանապարհին փորձեցին նախապատրաստել նաեւ մեր ժողովրդին։ Ուրեմն շատ կարևոր եմ համարում սերունդների համերաշխության խնդիրը, որը այսօր շատ վտանգված է։ Այսինքն հին ու նոր անելով մեկ ինձ ասում են, դե դու հներից ես, կամ ասենք դասում են, ես երբևիցե որևիցե պետական պաշտոն չեմ զբաղեցրել, կամ աշխատել ենք մեզ համար, կամ որևիցե պետական կառույց չեմ ներկայացրել։ Բացի խորհրդարանը, բացի այն ոլորտը, որտեղ որ վստահվել է ինձ։ Պարոն նախագահ, դուք եկել եք փլատակներ, դուք գալու եք փլատակների վրա, հավատացեք բառից բուն իմաստով, ավիրել են ամեն ինչ։ Տեղ չկա, մի ոլորտ չկա, որ մտնենք, ասենք այստեղ ինչ որ մի բան, այս ֆունդամենտի վրա կարելի է կառուցել։ Ուղղակի խնդրանքս կան շուրջ 130,000 այսօր մարդիկ, որոնք ուղղակի հայտնվել են այնպիսի իրավիճակում, դա երաշխավորելու համար կամ ասենք բանկային խնդիրներու ունենալու համար, հատկապես այս լեռնային շրջաններում, որտեղ որ տարբեր տիպի ճակերտավոր վարկային կազմակերպություններ մտել ուղղակի իրենց մարդուն էլ դե գումարապետ տվել են, հետո բանից պարզվում ամբողջ թաղամասը հայտնվել է խնդիրների մեջ, հայտնվել են սև ցուցակում, 130,000 աշխատող մարդ այսօր չի կարողանում պիտանի լինել առաջերտին իր ընտանիքին, երկրորդը ուրեմն շարունակել աշխատելը, որովհետև այդ մարդիկ նման են այն հիվանդին, որը որ գնում է բժշկի, փոխանակ բժիշկը դեղ տա կամ օգնի, իշխանավորները ասում են, չէ, արեք մի ոչ շուտ մորթենք ձեզ, որովհետև դուք մեռնելու եք մեկա, շուտ մեռեք։ Հարձակվում են այդ խեղճ մարդու վրա բոլոր ուրեմն եւ ուրեմն ՊԿ եւ բանկերը եւ էսկոմ եւ ենկոմ ոչ մի շանս ու հնարավորություն չեն թողնում, որ այդ մարդիկ շարունակեն աշխատել, խնդիրները լուծել։ Ես կարծում եմ, որ նաև այդ ուղղությամբ անելիքներ կան, ուսումնասիրել հարցը, խոսքս պարտաճանաչ մարդկանց, որոնք որ հայտնվել են ուղղակի այդ իրավիճակում, եւ որոշակի իրենց հնարավորություն տրվի կամ թեկուզ ամունիսիա, մարդը սխալվելու իրավունք ունի, բոլորն էլ։ Այդ թվում ով չի սխալվում, որ մի աշխատող մարդը չի սխալվում, նրանք ովքեր որ ոչինչ չեն անում, պետք է պաշտպանվել աշխարհի տերերի այս ուրեմն հարցակումներից եւ մեր երկիրը զերծ պահել օտար երկրա գործակալներից։ Շնորհակալ եմ ձեզ, որպես տղամարդ, որ եկաք 2 տարի բանտում անցկացրեցիք եւ կարողացանք այսօր մենք ապագայի մասին հույս ունենալ։ Այսքան բան կարող եմ ասել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բանտն էլ հետարքիր փորձ էր։
ոնց որ կյանքս այդքան լիարժեք չէր լինի, եթե դրանով էլ չանցներ, այսինքն ամեն ինչ որ տեսել ես հիմա այդ էլ ամենից լավ տեղը չի, բայց ամենից սարսափելին էլ չի, այնց նորմալ է ոչինչ։ Նորմալ է ոչինչ։ Մեկ կատակ ենք անում իմ շրջապատում, փաստորեն կարճ բանով մտնում, բռնում էին, բաց էին, 3 անգամ բռնեցին, բաց թողեցին, հիմա կարամ ասեն, որ ռեցիդիվիստ եմ, էլ արդեն 3 անգամ ինձ։ 3 խոտ կար, 3 անգամ գնացինք, եկանք։ Հիմա նայեք, երևի կարձագանքեմ այդ վարկերի հետ կապված հարցին, բոլոր հանդիպումների ժամանակ այդ հարցը հնչում է։ Ակնհայտ է, որ ինչ-որ մի աղետ է մարդկանց համար։ Ինչ կարգի լուծումներ կարելի է այստեղ տալ։ Առաջինը երևի տարանջատել այն խնդիրները, որոնք ստեղծվեցին պանդեմիայի պատերազմի հետ, սա ուղղակի ֆորս մաժոր է եւ այդ ֆորս մաժոր հայտարարելով, այդ որոշում կայացնելով այստեղ որոշակի լուծումներ կարելի է տալ։ Բայց պետք է հասկանանք, որ կան վարկային կազմակերպություններ կամ բանկեր։ Բանկերը ունեն վարկառուններ, բայց ունեն նաև ավանդատուներ։ Ավանդները բանկը ներգրավում է տոկոսով եւ վարկեր է տալիս մարդկանց։ Դու չես կարող ուղղակի ջրել, որովհետեւ եւ այստեղ է մեր ժողովուրդը եւ այստեղ է մեր ժողովուրդը։ Նրա համար պետությունը իր մասնակցությունը այստեղ պետք է ունենա, պետք է կարգավորիչ դերը խաղա։ Կրկնեմ, մի մաս հարցերի ֆորս մաժորի հետ կապված, օրինակ պանդեմիայի հետ կապված տուրիզմ սպասարկող փոքր բիզնեսները ծայրահեղ ծանր վիճակում են հայտնվել եւ պետությունը ոչինչով չի օգնել։ Ուրեմն պետք է առաջինը գնահատենք խնդրի ծավալը, առաջինը, երկրորդը ձգումը, ինչպիսի ձգումներ են եւ ամեն մի այդ ձգման փաթեթին իրեն լուծումը տալ։ Եվ ընդհանրապես, որովհետեւ ծավալը չհասկանալով չես հասկանում այդ հարցը, այդ շտանգան ի վիճակի ես բարձրացնել, թե ի վիճակի չես։ Բայց որ լուծումը տալու ենք, ես չեմ կասկածում, բոլոր հանդիպումների ժամանակ սա մի խնդրեմ է, որը համատարած է սիստեմային բնույթ է կրում, եւ եթե պետությունը սիստեմային բնույթ կրող խնդրին լուծում չի տալիս, ուրեմն պետություն չի։ Այն սև ցուցակը, որ ասում եք, սա մեկ ուրիշ այստեղ չեմ կասկածում, որ որոշակի ամնիստիա պիտի լինի ամբողջական, որովհետեւ սև ցուցակը նշանակում է դու այլևս չես կարող օգտվել անկասկած ստեղ պետք է շատ արագ միջամտություն լինի, այսպես կոչված право на ошибку, ամեն մեկը ունի, եւ եթե մեկ սխալի պատճառով մարդ ասենց հավերժ պետք է սև ցուցակի մեջ հայտնվի, իմիջիալուց ամերիկացիք այդ առումով ասում են նույնիսկ այլ մոտեցում ունեն, սխալված եւ մի անգամ տուժած մարդը ավելի մեծ փորձ է կուտակել, ասենց քիթդ որ մի բան են խփում է միշտ հիշում ես, չէ՞, ասենց որ պատմում են ուրիշի հետ ա եղել, տենց չես ընկալում, էլի որ քո ճակատնամիտ էին խփում, մինչև կյանքիդ վերջի հիշում ես։ Փորձը միշտ չի, որ վատ փորձը միշտ չի, որ վատ է, մեկ-մեկ շատ լավ արդյունքներ կարող է բերել։ Անկասկած հարցի լուծում տալու ենք։ Անկասկած։ Այլ կերպ մենք տնտեսական աճ չենք ունենալու, որովհետև հնարավոր տնտեսական աճը ապահովող զանգվածը пассив վիճակում է լինելու, ինքը չի մասնակցելու, մեր բարեփոխումները ներառական չեն լինելու։ Ասենք 30 տարի երկիր ստեղծեցինք, Արցախը ազատագրվեց, շենացվեց, զինվորը սահմանին անվտանգ կանգնած էր, ու թշնամին իր գործակալներով Հայաստանը ներսից գրավեց։ Հարցս, արդյոք հնարավոր է ստեղծել այնպիսի անվտանգության համակարգ, որ այդ դժոխքի միջով այդ ժողովուրդը չանցնի։ Ու երկրորդ, Հայաստանի գլխավոր գելխեղտը 18 թվականին այդպիսի արտահայտություն արեց, կամ ես պետք է լինեմ Հայաստանի վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենալու։ Չեք կարծում, որ կարող է կրկնվի, ու մենք ինչ պետք է անենք։ Շնորհակալություն։ Առաջինը, մենք գալիս ենք հենց նման կարգի անվտանգային համակարգ ստեղծելու համար։
անվտանգությունը, եթե ապահովված չի, մնացած բոլոր հարցերը իմաստազրկվում են։ Եթե անվտանգությունը ապահովված չի, մի օր ինչ էլ կառուցես, կարող է փլվի։ Ուրեմն համար մեկ խնդիրներից է այսօր Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ մենք հենց գալիս ենք այդ անվտանգությունը ապահովելու համար։ Երկիր ունենալու համար, որը ի վիճակի է իր սահմանները պահել։ Այսօր վիճակը այստեղ խայտառակ է։ Նույնիսկ ես վերջերս չեմ ուզում դրա մասին շատ խոսալ, որ հուսահատության այսպես աստիճանը մեր հանրության մոտ չավելացնելու ուղղակի նպատակով։ Բայց խնդրեմ է։ Մենք մեր ծրագրում նաև նշում ենք առաջի հերթին բանակը երկրի անվտանգության ողնաշարն է։ Հիմա երկրորդ հարցի դուք մտածում եք, որ կարող է ասի ես, եթե ես չելնեմ, դու ուրա տենց մի բան ասի։ Ուրա թոփորձի այդպիսի մի հայտարարություն անի, մի հատ դուք կտեսնեք ինչ է լինելու։ Լիք հարցեր կլուծվել, հետագայում պետք չի լինելու ինչ-որ 3-5 տարի դատարաններով բանով գնալ։ Հազար ներողություն, պարոն նախագահ, Այո։ ես գրանցված չէի ստե, պարզապես հարմար եմ գտնում երկու բառ ասեմ, ես հարց չունեմ ձեզ։ Ես ես մարզի, Արագածոտնի մարզի Նորաշեն գյուղի բնագիչ, Կարապետյան Արտակ։ Եվ մեր համակիրներին, բոլոր նստած մեր ընկերներին ուզում եմ վստահեցնել, որ ինձ բախտ է վիճակվել աշխատել նախագահի աշխատակազմի վերահսկողական ծառայությունում, Վարսյան Վարամի պաշտոնավարման օրոք, ես իր աշխատավոճին ծանոթ եմ, հետևել եմ, վերահսկել եմ շինարարական աշխատանքները հանրապետությունում եւ հիշում եմ, երբ դուք գալիս եք Ծաղկաձոր, Հուսեին Պողոտա հիմնային աշխատանքներից մինչև հանձնումի ես մասնակցել եմ։ Այն տպավորություններ, որ այդ աշխատողներն աշխատում են ձեր տանը, այդ ձևի հետևում եք դուք շինարարական աշխատանքների։ Ձեր բոլոր խոստումները կատարել եք, անխնդիր։ Նաև կատարել եք, ես հիշում եմ, պարոն Բարսյանը հիշի, այս մարզում 20 տարի Ալագյազից դեպի Արտիկ գնացող ճանապարհը ասնում էին ժամկեսում մեքենաները։ Էդի ծրագրի մեջ չկար։ Ես խնդրեի պարոն Բարսյանին, նկարներ էի արել, փոխանցել էի, մեքենան անանցանել էր այդ ճանապարհները։ Բյուջեի սուղ միջոցներից զուգահեռաբար ընտանում էր Մեղրիչ Շվանիձոր Ծավկապան ճանապարհը։ Դուք բյուջեի միջոցներից հատկացրեցիք, ասեցիք 20 կիլոմետր է։ Մինչև մյուս տրասան իշքան է, ձեր բառերով եմ ասում։ Հորոմարտիկ Ալագազը 40 կիլոմետր։ Բեզոյանեցիկին հանձնարարություն տվեցիք, այդ ճանապարհը նորից վերակառուցելի, ինչ շնորհիվ ձեզ մինչև այսօր այդ ճանապարհը գործում է։ Ես համոզված եմ, որ եթե դուք պետության ղեկը նորից ստանձնելու եք, մեր երկրի անվտանգությունը, արժանապատվությունը եւ բարեկեցությունը ասնելու է այն տարիներին, որ պաշտոնավարում եք դուք։ Եվ պատահական չէր, որ այստեղ բոլոր ելույթների մեջ, ներողություն, բոլոր ելույթների մեջ Հայաստանի Հանրապետության անկախության ժամանակ եղել է 3 նախագահ եւ 1 վարչապետ, բոլորը մատնանշում են ձեր պաշտոնավարման ժամանակը, ոչ թե այստեղ ձեր համակիրներն են, այլ ամբողջ ընդդիմության մեջ էլ բազմաթիվ մարդիկ կան, թող կապիկություն չանեն։ Միշտ ասել են, որ Քոչարյանի ժամանակ են ճիշտ ապրել։ Լավ։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ եւ հաղթանակ ձեզ։ Արտակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արտակ, ասացի, եթե ստազնենք, այդ կասկածում ես։ Շնորհակալություն բոլորիդ, շնորհակալություն այս հանդիպման համար, իսկապես հանդիպումներից լիցքավորում ես, ինչ-որ մեկ ուրիշ աստիճան է հասցվում, սենց ներքի նաև էներգիան։ Լավ եղեք, ակնկալում ենք ձեզանից եռանդով և շատ ակտիվ աշխատանք։ Շնորհակալություն, լավ եղեք։